Բարերեկո, եթերում ուրվագիցն է, ես Պետրոս Ղազարյանն եմ։ Ստատիոներ մենք միշտ քննարկում ենք քաղաքական թեմաներ, խնդիրներ, որոնք վերաբերվում են այսպես հանրային ընդհանրական շահին, սակայն այսօր մենք շատ կոնկրետ դեպքի մասին խոսանք, դուք գիտեք, որ մեր հանրապետությունում գրեթե օրինաչափություն է դարձել, երբ կառուցվում են շենքեր եւ այդ շենքերը վաճառում, վերավաճառում կամ գրավադրվում են եւ այդ շենքի բնակարաններ գնաց կամ ապրող մարդիկ ուղղակի կրակն են ընկնում սեփականատիրոջ անփութությունից կամ մեղմ ասած անփութությունից։ Մի այդպիսի դեպքի մասին մենք այսօր կզրուցենք գովազդային կարճ եւ թանկ վարքյաններից հետո։ Այսպես ելույթ ստատիոներ մենք կզրուցենք մի խնդրի մասին, որը շատ մարդկանց համար կենսական նշանակություն ունի, դուք հիշում եք Տոմուսի դեպքը, երբ որ շենքը պատրաստվել էր, կառուցվել էր, այնուհետև մի քանի անգամ նույն բնակարանը վաճառվել էր մի քանի մարդկանց եւ ըստ էության այդ բնակիչները կրակն էին ընկել։ Այսօր զրուցել ենք մի փոքր այլ դեպքի մասին, բայց ըստ էության առիթը նույնն է, շենքը կառուցվել է, մարդիկ բնակվում են, սակայն պարզվել է, որ այդ բնակարանները սեփականատերը դրել է գրավ եւ պատկանում են նաեւ բանկերը այդ բնակարանների վրա ունեն իրավունքներ։ Ահա մի այսպեսի արտարոց դեպքի մասին ենք մենք այսօր զրուցելու, իսկ հյուրը այդ շենքի բնակիչներից, շահառուներից մեկն է մեր քննարկմանվելը, Բայեկո Մանվել, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Կընտրեմ դեպքը ներկայացնես, խնդրի ձևակերպումը։ Խնդրի ձևակերպումը կայանում է նրանում, որ 2007 թվականից Լևոն Ամիրխանյան ՍՊ-ն բավականին շատ եւ գեղեցիկ շենքեր էր սարքում քաղաքում։ Այդ շենքերի թվում է Սայետնովա 40, Սայետնովա 40/1 շենքը, Խանջան, հեսա ասեմ, Խանջան 29 շենքը, Սայետնովաց որ ներքև է քիչնում բավականին գեղեցիկ շենք է, Վարդանանց գնունու կողքը բարձրահարկ նորից էլի շենքը, Չարենցի 70/8 շենքը։ Այդ շենքերը բոլորը 2007 թվականից սարքել են, շահառուները պայմանագիր ունեն, պայմանագրերը կատարել են բարեխղճորեն եւ օրինակ ես 40/1 շենքից եմ, 2011 թվականից ես ապրում եմ այդ շենքին։ 4 տարի է ես ապրում եմ այդ շենքին, պայմանագիրը կատարել եմ, գազի վճարն եմ անում իմ անունով, էլեկտրաէներգիայի ամեն ինչը վճարում ենք, բայց Լևոն Ամիրխանյանի մահից հետո, Համլետ Ամիրխանյանի մահից հետո դուրս եկավ, որ մեր բնակարանները բավականին շատ տեղեր գրավ են դրած, կարող ասեմ Երևանում ինչքան բան կա, սա բանկերում գրավ ունեն դրած։ Բայց դուք չեք գնել այդ բնակարանը, ես չեմ հասկանում։ Պայմանագիրը մենք մինչև վերջ կատարել ենք։ Օրինակ իմ կա ստացական, որ դուք վճարել եք գումարը։ Բացի ստացականից կան մուտքի օրդերներ, ամեն ինչը պայմանագրով լրիվ կատարված է, վերջում է ընդունման հանձնման ակտը, որ Լևոն Ամիրխանյան ՍՊ-ն որ ես պայմանագիրը կատարել եմ 100%-ով, ոչ մի խնդրեմ չունի։ Օրինակ իմ պայմանագրի մեջ գրած էր, որ ես սեփականության վկայականը պետք է ստանամ շենքը շահագործման ակտը կազմվելուց 6 ամիս հետո։ Ես օրինակ հարցադրում արեցի քաղաքապետարան, ստացել եմ պատասխան, որ իմ շենքը, որտեղ որ ես ապրում եմ, 12 թվականի նոյեմբերին հանձնվել է։ Նո 12 թվականի վերջը։ Ուրեմն 13 թվականի մինչև վերջը ես պետք է ստանայի սեփականության վկայականը։ Ու որ ասեմ չեմ գնացել եմ։ Ամեն ամիս, ամեն շաբաթ կարելի ասել գնում ենք։ Լևոն Ամիրխանյանը ՍՊ-ի հիմնական տնօրենը Համլետ Ամիրխանյանն էր։ Եթե չսպան ինքնասպան եղավ։ Հա, որ ինքնասպան եղավ։ Հենց այդ ինքնասպանությունը հենց սա ամեն ինչը խառնեց իրար։ Ես որ գնում էի, օրինակ ինձ ասում էր, որ այո, քո բնակարանը գրավ եմ դրել։ Փողերը վերցրել եմ, հյուրանոց է սարքում։ Ավանում մի հատ շատ ուժեղ, շատ մեծ, բավականին գեղեցիկ հյուրանոց է սարքում։ Եվ ասում էր հեսա, որ այա, վաղը մյուս օրը ինչ որ Արաբսկի Էմիրատից շեխերն եկել են, 10-20% է այդ հյուրանոցի, 10 միլիոնով էր վաճառում, 10 միլիոն դոլար։ Դե կարող է սխալվում եմ, բայց ասում էր հեսա վաճառում են։ Այդ են ձգձգվավ, ոչ վաճառք եղավ, ոչ բան եղավ։ Ու այսօրվա դրությամբ էլ սննկի կառավարչի հետ որ հետաքրքրում ենք, բա ինչ է եղել այդ հյուրանոցը, ոնց է ինչա, ասում է հյուրանոցը բնակարանների հետ կապ չունի։ Մեր բնակարանները զալոգ են դրել, հյուրանոց են սարքել, իսկ հյուրանոցի սննգացման process-ը անում են առանց մեր բնակարանների հետ կապելու։ Ողջ շենքն է այդ վիճակում, քանի բնակարանի մասին է խոսքը։ Մեր շենքում
Մեր շենքում մի 60 բնակարան, բայց ընդհանուր սաղը որ վերցնենք 200 բնակարան, 200 հատ մարդ ենք։ 200 բնակարան։ 200 բնակարան, 196, եթե չեմ սխալվում։ Եթե չթող նաև տարածքներ, տներ, հա։ Չէ, գիտեք ոնց, օրինակ մեր բնակիչների մեջ կան մարդիկ, ում տունը քանդել են, այդ շենքը որտեղ սարքել են, այդտեղ մեկը տուն է ունեցել։ Այդ տունը քանդել են, տունը տեղը շենք են սարքել, այդ մարդուն վկայականներ չեն տվել։ Դաժե իր տունը քանդել են, տեղը շենք են սարքել, վկայական չունի։ Ու այդ խնդիրը որ հենց մահացավ Լևոն Ամիրխանյանը, Համլետ Ամիրխանյան կներենք։ Բանկերը միանգամից սկսեցին ոնց որ սպասում էին այդրան, որ սա ազատեք բնակարանն է, ազատելով չի։ Մենք էլ ենք պայմանագիր ունենք, մենք էլ ենք փող տվել, մենք եթե դուք ինչ որ կասկածելի գրավներ եք վերցրեք, վարկեր եք տվել, որոնք դաժե վարկեր են եղել, որ փոխանցել են արտասահման, վարկեր են եղել, որ փոխանցել են նալիշնի են տվել, կանխիկ են տվել, հասկանում եք։ Այդ ամեն ինչը մենք երբ որ հարցնում ենք սնանկի կառավարիչին, ասում ենք այս տեղեկություններն ենք ուզում իմանանք, ինքը ասում է ես տեղեկություն չունեմ, սաղ թղթերը վերցրել են ազգային անվտանգությունը, որտեղ ինքնասպանության process կա, ինչ կա։ Ոչ մի բան, ոչ մի ինֆորմացիա չի անում, բայց դե ինքը ամեն օր գալիս է մեր շենքը, չափագրում է, գիտեք ինչ, այն անօրինական թղթերը, որ ստացել են վկայականները, որտեվ իրավունք չունեն, ոչ մեկ իմ տունը չի մտել, ոչ մեկ չի չափագրել, ո՞նց կարող են վկայական ստանալ, սեփականության վկայական։ Այն անօրինական բաները, որ արել են, այսօր ինքը ուզում է այդ անօրինական գործերը օրինական դաշտ մտցնի, որ հեսա չափագրումը կա, հատակագիծ կա, մարդիկ եկել են նայել են, կադաստրը ներկայացուցիչ եկել նայել, ամեն ինչ արել է։ Հետին շատ հավանական է։ Դրա համար էլ մենք մահվանից մի շաբաթ հետո մենք գնացինք վարչապետի մոտ։ Գնացինք հավաք ներկայացուցիչը դուրս եկավ։ Մեզ հավաստացրեցին, որ մի անհանգստացեք, մենք հանձնաժողով կստեղծվի հանձնաժողով եւ անպայման ձեր ներկայացուցիչներից մեկին երկուսը կընկրվեն այդ հանձնաժողովի մեջ։ Բայց դե մինչև այսօր հանձնաժողովը չկա։ Մեզ ոչ մի բան չի, իրոք, որ այդ խոսակցության հանդիպումից հետո բանկերը մեզ հանգիստ թողեցին։ Բացի մենակ զարգացման բանկից, որը մինչև վաղն էլ երեկ չառաջորն է գալիս էր։ Ու մինչև հիմա էլ գալիս է։ Այսինքն գալիս են ուզում են մարկաստնից հա։ Գալիս են, օրինակ տեսեք, ասեմ էլի, ամենամեծ անօրինական բանը այն էր, որ այսօրվա դրությամբ ոստիկանությունը ոչ մի կապ չունի դատարանի հետ։ Եթե գործը տված է դատարան, ինչ որ կռվախնդրի առարկա կա, դատարանն է որոշում դհակներ գալիս է այդ հարցերը լուծումը։ Բայց երեք չառաջ օրը մայոր, միլիցիայի մայոր, ասում է մենք հանձնարարություն ենք ստացել։ Դե որտեղից է այդ մայորը։ Ճիշտ ասած ես չեմ եղել Նորք Մարաշ, եթե չեմ սխալվում Նորք Մարաշից, եթե անհրաժեշտություն լինի, ես հենա ելույթ եմ ունենում, կարամ էդի փաստերը բերեմ, եկել էր ու իրանք ասում են, որ մեր մոտ գործը բացված, այդ հարցով հանձնարարագիր ունենք, պետք է ստուգենք, ովքեր են ապրում այս բնակարանում, ինչի հիման վրա։ Էդի, գիտեք ինչ, որ ասում է 90-ական թվականների կռիչն է։ Ինչ առումով։ Դե 90 թվին էր, որ միլիցիան ոստիկանությունը կռիչ էր կանգնում բիզնեսմեններին։ Այսօր այդ բանը վերացել է, բայց թե երևի տնտեսական վիճակը բարդկած վատանում է, նորից անցնում են կռիչի գործերին։ Որովհետև միլիցիան ոստիկանությունը ոչ մի կապ չունի այս գործի հետ։ Իրանք вообще իրավունք չունեն այդ գալ։ Ինչու իրավունք չունեն։ Ոստիկան գործը տված է դատարան։ Դատական գործն է գնում։ Մինչև դատարանի որոշումը չլինի, ոչ դահակը, ոչ միլիցիան, ոչ մեկ իրավունք չունեն գան այդ մարդու տունը վերցնեն։ Որտեվ երբ որ դատարանը որոշում քանի ով է ճիշտ, բանկին է պատկանում թե սեփականատիրոջը, այդ դեպքում դահակը, եթե սեփականատերը չկատարի որոշումը, չկատարի բանկի որոշումը, նոր այդ դեպքում արդեն պետական օրգանները կարող գան, որ բանկի դատարանի որոշումը կատարեն։ Բայց քանի դատարանի որոշում չկա, ոչ մեկ իրավունք չունի։ Իսկ դուք փորձել եք բանկերի հետ գալ համաձայնության։ Դե բանկերի հետ գիտեք ոնց, բանկն էլ μέρպես դժվաց մարդ է։ Եթե ընդունենք օրինակ կողմը, եթե ընդունենք օրինական գործեր են արել։ Բայց թե ես այսօր չեմ ուզում իրանց μέρպես հավասար ընդունել, որովհետև իրանք իմանալով, որ խախտում են կատարում, արել են այդ գործ։ Ինչ գործ։ Վարկեր են տվել։ Օրինակ, եթե կարելի է, ես մի հատ հոդված մի մաս, երկու մաս բանկերի պայմանագրից արտագրել եմ։ Ես մի հատ որ կարդամ, պարզ կլինի։ Գրավատուն
կեղծ կամ շինծու կամ անարժեհավատ տեղեկություններ, այդ թվում գրավատուից բացի նաև այլ անձանց համաձայնությունը, փակագծերի մեջ թույլատվությունը, պահանջելու հանգամանքը թաքցնելու դեպքում, որը հետագայում կհանգեցնի կամ կարող է հանգեցնել վարկի ապահովության գրավի, կորստի կամ դրա չափի նվազեցման, այդ թվում գրավի պայմանագրի կամ դրա մասի, փակագծի մեջ մասերի անվավերության, ապա գրավատուն գրավառուին վերջինս պահանջով վճարում է տուգանք հիմնական պայմանագրի նախատեսված գումարի առավելագույն չափով։ Ուրեմն, այս ինչ է նշանակում, որ երբ որ պայմանագիրը գրում էին, այս բանկը լավ էլ գիտեր, որ ստեղ խնդիրներ կառ առաջանա գրավի առարկայի հետ։ Ու ասում է գրավառուն, գրավատուն։ Պետքա, եթե ինչ-որ մեկը գա ասի, այս կվարձիրեն իմն է, ինքը միանգամից կարա արդեն դիմի Լևոն Ամիրխանյան ՍՊ-ին, ասի փողս դեր, սկզբնական փողը բեր տուր։ Հասկանում եք։ Պայմանագիր գրելուց իրանք լավ իմացել են, որ այդ բնակարաններում մարդիկ են վաճառված են, մարդիկ են, պրոստը ստեղ գիտեք ինչ, ոնց են գրավ տվել։ Տպավորություն է մնում, որ համ բանկին էր պետք, որ գրավ տա այդ Լևոն Ամիրխանյան ՍՊ-ին, համ էլ Լևոն Ամիրխանյան ՍՊ-ին էր պետք, որ գրավ։ Այս գրավի առարկան իրանց համար կարևոր չէ, էդի մաքուր է, թե մաքուր չի։ Մենք այսօր բայց գիտեմ որ բանկերը մինչև գրավ են տալի ուղնուծուտը ստուգում են։ Բայց հենց դա ես ուզում ասել, այսօր մենք բոլորս էլ գրավ ունենք, այդպես մարդ չկա, երևի որ գրավ չի, բանկերը վարկ չունենա։ Գալիս են, նայում են, դաժե նույնիսկ այս վերջի անգամ ստուգում են, ստուգեցին լի գրավ վարկ վերցրեցին, ստուգեցին թե որտեղից է ծագել սեփականությունը։ Եթե բնակարանն է, թե որտեղից է ծագել, наследство է ստացել, թե առել է, թե պրիվատիզացիայի բանով է, հասկանում եք։ Այդքան բան է, իսկ ստեղ ոչ մեկ ոչի բան չի արել։ Ու բացի դրանից էլ մի տող էլ կարդամ, խոսքը միլիոնավոր դոլարների մասին է։ Իհարկե, մի տող էլ կարդամ, գրավատուն երաշխավորում է, որ պայմանագրի ստորագրման օրվա դրությամբ այդ պայմանագիրը գրվել է 17-12-14 թիվ։ Կարելի ասել 3։ Գույքը սեփականության իրավունքով պատկանում է բացառապես իրեն, վեճի առարկա չէ եւ դրա գծով որևէ անձի հետ չի կնքել նախնական կամ նախավճարի պայմանագիր։ Համաձայնվեք, որ 14 թվականի դեկտեմբերին, երբ որ մեկը գար այդ մեր ով որ դաժե հետաքրքիր անձել չի, որ տենա մեր շենքը, սաղ լուսերը վառում են, մեջ սաղ մարդիկ ապրում են։ Ոնց կարա այդտեղ ոչ մի նախնական պայմանագիր կամ ինչ-որ նախավճարային պայմանագիր չլինի։ Դե եթե ընդունենք ինչ-որ իրանք այսօրվա դրությամբ կարան ասեն բանկը իրավունք ունի ասի, էսի իմ ռիսկն է, ես կարամ ռիսկի գնամ տամ, չստուգելով տամ, բայց թե օրենքով ինքը երևի իր պարտականություն չունի, որ գա ստուգի, բայց ընդունված կարգ է։ Հայաստանում այսօր ընդունված կարգ է դա։ Եթե օրենք էլ չի, որ պետք է անպայման ստուգել, ընդունված կարգ է։ Բանկը երբ որ վարկ է տալիս, ստուգում է, ում է վարկ տալիս։ Բայց լավ, մի անգամ տվեցիր վարկը չփակեց, երկրորդ անգամ չտվեցիր, ու հետաքրքիր է եղեք, որ հենց այդ 14 թվականին դաժե բանկ է եղել, որ երբ որ Լևոն Ամիրխանյան ՍՊ-ի հաշիվը փակված է, կալանք է դրված եղել իր գույքի վրա։ Ինքը նամակ է գրել, որ հրաժարվում եմ կալանքից, որ կալանքից հանեն, կալանքից հանելա նորից վարկ է տվել։ Նույնի ու այդ ամեն ինչը կարացել են անել մի 2 օրվա մեջ, վարկից հանել են, մյուս օրը վարկ են տվել, նորից մյուս օրը կալանք են դրել։ Դրա համար է, չէ, գիտեք ինչ, հիմա ֆոկուս է, թե ֆոկուս չի, մենք էլ ասում ենք, մեզ հավաստեցնում են, թե սա ֆոկուս չի։ Մենք էլ ասում ենք, հա, եթե ֆոկուս չի, հնարավոր է մի հատ հանձնաժողով սարքվի։ Մեզանից մեկ, հա, եթե մենք ինչ-որ չենք հասկանում այդքան, կարանք փող հավաքենք, մեկին վճարենք, որ այդ բաները ստուգի, փաստաբան ստուգի։ Ու հետո օրինակ հետաքրքիր է, մեր շենքում մոտ 40-50% սեփականության վկայական ունի։ Ես օրինակ, ես իմ կողմից sense հարց կբարձրանեմ, արեք վերջի 3 տարում տենանք ովքեր են ստացել սեփականության վկայականները։ Եվ Չէ՞, օրինակ, ինչ են մուծել, երբ են մուծել, հասկանում ես, ինձ թվում է, ով ոչ մի բան չի մուծել, սեփականության վկայական ունի։ Կարող է սխալվում եմ, բայց դե ես օրինակ հարց կդնեի ստուգենք։ Վերջին 3 տարում արեք տեսնենք Լևոն Ամիրխանյան ՍՊ-ն ինչ է առել, ինչ է վաճառել, որովհետև այդ ֆիրման նորմալ աշխատող ֆիրմա էր, ինչ եղավ, որ բանկրոտ գնաց։ Ոնց եղավ, որ բանկրոտ գնաց, որտեղ բանկրոտ ինչ որ միամիտ տեղը չեն գնում։ Ու բացի այդ էլ բանկը երբ որ կրեդիտ է տալիս, իրոք ֆիրմայի պահանջումա ֆիրմայի բանը, բալանսը
բալանսը, այդ բալանսի մեջ եթե ինքը բանկրոտ գնացող ֆիրմա էր 14 թվին ոնց են միլիոնավոր դոլարներով փող տալիս։ Ու գիտեք ինչ է, տպավորությունը որ Լևոն Ամիրխանյանն ուներ մի հատ պապկա, այդ պապկով որ բանկը մտնում էր, կրեդիտ էին տալիս։ Հենց այդ է։ Խնդիրը հենց դրանց մեջ է։ Իսկ սնանկության կառավարիչի հետ այսօր երբ որ մենք հարցազրույց ենք անում, ինքը գալիս է ու մեզ ամեն ինչով ասում է, «Էսի կապ չունի սրա հետ, սրանք էս են, ես ձեր լավն եմ ուզում, ես ձեր վատը չեմ ուզում, ես ձեր համար եմ ամեն ինչ անում»։ Ինքը մեր համար ոչ մի բան չի անում։ Իրոք մեզ թվում է, ես իմ անունից եմ ասում, ինձ թվում է, որ ինքը անօրինական բաները, որ արել է Լևոն Ամիրխանյան ՍՊ-ն, ինքը օրինականացնում է։ Որովհետև գիտեք ոնց, մինչև շենքի սեփականությունը ավարտի ակտը չլինի, քաղաքապետարանը որ չստորագրի, կադաստրի իրավունք չունի սեփականության վկայական տա։ Որտեղ սեփականության վկայական երբ որ տալիս են, վկայականի երկրորդ էջը բնակարանի հատակագիծն է։ Հիմա այդ մեր սեփականության վկայականն է որ կրիդիտ է դրած, բնակարանի հատակագիծը մենակ դրսի պատերն են։ Մեջի պերեգարոտկեքը բանը չկա։ Ոչ մեկ չի եկել, ոչ մեկ չի նկարել։ Իսկ ինքը ասում է դրանք Լևոն Ամիրխանյան ՍՊ-ի սեփականությունն է, ես իրավունք ունեմ մտնեմ ձեր բոլորի բնակարանները, մտնեմ չափագրեմ, հենց այդ է հարցը, խես չափագրեմ մեր բնակարանը, որ տանի կպցնի թղթի տակը, որ ասի հենա հին թվով, տեսեք, ամեն ինչ եկել է, չափել է, երբ որ ձեր բնակարանները դուք եկել առել եք, այդ ձեր բնակարանները արդեն կրեդիտի տակ ա եղել, բայց ոնց կարող է դենց լինել։ Շինական նորմերը նորմալ են, պահպանված են։ Շինական նորմերը լրիվ խախտված են։ Ես գիտեք ինչ ասեմ։ Ուրեմն երբ որ շենքը սարքում է, գոյություն ունի կարմիր գծեր։ Կարմիր գծերի դուրս, կարմիր գծերի մեջ մտնում է այդ ինժեներնի սեցը, փողոցները, մյուսները։ Կարմիր գծերից ներս մնում են շենքերը։ Ոնց որ այդ կարմիր գծերն են խախտվում, նույն ձևեր խախտված է շենքի մեջի նորմերը։ Օրինակ շենքի նախագիծը որ գծում են, պրոյեկտի ինստիտուտը ստանում է հանձնարարություն։ Ինչ եք ուզում։ Հանձնարարության մեջ բնակարան, կանգառատեղ, միջանցքներ, խոլեր, այդ պայմանագրի մեջ, նախագծի մեջ գրված է շենքը ունի ընդհանուր մակերեսը այսքան։ Ինչ-որ թիվ։ В том числе, որի մեջ մտնում է բնակելի տարածք այսքան քառակուսի, ընդհանուր օգտագործման տարածք այսքան քառակուսի։ Всё, սա շենքը բրծում է։ Սա տարածքը պետք է գումարես իրար ստացվի։ Եթե ընդհանուր տարածքը ի՞նչն է, մուտքը, աստիճանավանդակը, տանիքը, նկուղը, մեր գծագրի մեջ, մեր պրոյեկտի մեջ ընդհանուր տարածքը նաև կանգառատեղին։ Ինչի համար ընդհանուր տարածքը, որովհետև երբ որ կանգառատեղին նախագծման ընթացքում պատվիրում ես, որ ես վաճառելու եմ կանգառատեղը, դե ցանկացած չենք ունի իր կոյուղին, կանալիզացիայի կաբելները, դրանց համար տեխնիկի էտաժ է նախագծվում, որտեղ գնում են զուգարանի կանալիզացիան, կաբելները, օրինակ մեր շենքը 21 հարգանյա, մեր շենքը 21 հարգա, մեր շենքը որ ջուրը հասցնի մինչև վերջի հարկը, դապալնիցելնի պոմպեր են դրած։ Դաժե Լևոն Ամիրխանյանը այդ պոմպերի սենյակի մեջ, որ սենյակի մեջ 8 հատ պոմպա դրած, դա սեփականության վկայականն ունի։ Այդ ոնց։ Դե հենց այդ հարցը մենք ենք տալիս, ոնց է որ նույնն էլ կանգառատեղին, մեր կանգառատեղի մեջով գնում է կանալիզացիայի տրուբեկը, մեր կաբելները, հոսանքները, վենտիլյացիայի բաները, այդ ինչ որ մեկի սեփականությունն է։ Ոնց կարա այդ ինչ որ մեկի սեփականությունն լինի, երբ որ իմ սեփականությունը դրա մեջ է։ Շենքում համատեղ սեփականություն չի կարող լինի, այդ ընտանիքում է մենակ համատեղ սեփականություն լինում, որ մարդու կնիկ ունեն մի հատ բնակարան, բայց դե այդտեղ ու բացի այդ մեր շենքի առաջի հարկում յուքոմն է, իր բոլոր այդ կաբելները, բաները, որ սա Հայաստանով ինքը ընդարձակում է իր հաղորդումները, պատվալով են գնում, այսօր կարող է պատահի այդ ով որ սեփականության վկայականը ում մոտ գրավա դրած ինչ որ թույլ տա, վաղը կարող ասի քաշեք կաբելները թանեք իմ սեփականությունից։ Ու բացի այդ ես ասում եմ, -4 հարկում մեր էլեկտրոպաստանցիան է, մեր հոսանքներն են, մեր պոմպերն են դրած, վաղը եթե դա ինչ որ օրինական է, այդ գործողությունը օրինական ուժի մեջ մտնի, ինչ որ մեկի սեփականություն ունի, այդ մարդը կարող ասի, արեք ձեր պոմպերը, քաշեք, ստից տարեք, գնացեք, ուր ուզում եք գնացեք։ Ուրեմն նշանակում է, երբ որ մեր շենքը նախագծվում էր, պարկինգները, կանգառատեղիները չպետք է վաճառվեր։
որտեվ այդ պատկանում է բնակիչներին։ Բա ո՞նց են թույլ տվել, որ դա վաճառվել է։ Գրավադրվել։ Դե դրա համար մենք էլ գնում ենք վարչապետի մոտ, որ ասենք անօրինական գործողություններ են եղել։ Խնդրում ենք։ Հիմա դուք ում եք դիմում։ Ումից եք ինչ պահանջում։ Մենք դիմում ենք մենք գնացինք հենց ասում եմ, չէ՞, մի շաբաթ հետո մայից հետո գնացինք վարչապետի մոտ, ասացինք, որ իրանք ասեցին հանձնաժողով կլինի, մենք ուզում ենք ազնվությունը լինի։ Մենք չենք ասում բանկերներ են փող տվել, բայց եթե փողը տվել են իրանք էլ են տուժածքում, բայց կա տուժածին բան անենք էլի, ինչ որ ասում է կոտլետ է ածել, մոխ է ածելն է։ Եթե տուժված է, ինչի համար է վարկը տվել։ Ուր է գնացել այդ վարկը, օրինակ ամեն ցանկացած վարկ իր նպատակ ունի, ճիշտ է։ Գրած է շինարարության համար։ Եթե այդ վարկը իրանք փոխանցել են արտասահման, ո՞նց կար այդ շինարարության համար լինի։ Ես օրինակ այդ հարցերը ուզում եմ տալ, չնայած ինձ թվում է դատարանն էլ այդ հարցերը կտա մարդկան։ Բայց եթե այսօր Սնիկի կառավարիչը հնարավորություն ունի այդ պայմանագրերը բացի, նայի, կարդա ու հետո կարելի է պրասլիդից էլի նայել փողը որ դու ցելավ ուր գնաց, ինչ եկավ։ Սովորությամբ ինքը ասում է, ես հնարավորություն չունեմ, դոկումենտները սաղ վերցրել են, ոչ մի բան չկա, դրա համար մեր դատը պետք է լիներ մայիսին, ինչա որ ինքը չի հասցրել ծանոթանալ։ Դուք ում հետ եք դատվում հիմա։ Ում եք դատի տվել։ Մենք Լևոն Ամիրխանյան ՍՊ-ին ենք դատի տվել, որտեղ մենք ուրիշին ոչ մեկին չենք կարող դատի տանք։ Մենք ճանաչում ենք մեր պայմանագիրը Լևոն Ամիրխանյան ՍՊ-ի հետ է։ Նույն ձև էլ բանկն է Լևոն Ամիրխանյան ՍՊ-ին դատի տվել, որովհետև իր պայմանագիրը Լևոն Ամիրխանյանի հետ է։ Դե այսօրվա դրությամբ էլ դատարանը պետքա որոշի, որս ենք ճիշտ, որից գործն է ճիշտ էլի։ Եթե բանկա, օրինակ կարա ասենց բանել լինի էլի, որ մաշիննիչեստվա, խարտախություն, որովհետև խարտախությունը մի քիչ ավելի մեղմ բառ է, քան ռուսերեն մաշիննիչեստան, էլի, ինձ թվում է։ Եթե այդպես բան կորեմ, ուգալովնի գործ պետքա բացի, որ ուգալովնի գործ էլ չի բացված, քրեական գործ էլ չկա բացված։ Նույն ինքնասպանության հոդվածով է բացված։ Չգիտեմ։ Որը կոնկրետ կապված է այդ թեմայի։ Երևի այդ ինքնասպանության հոդվածով է քրեական գործ բացված չի։ Կարող է մեղավոր մարդկանց չեն գտել։ Այսօր մեր հիմնական նպատակը գիտեք ինչն է։ Մենք ցանկություն ունենք օրինական դաշտ մտնել։ Թող ստուգեն։ Լևոն Ամիրխանյանը եթե իմ շենքի, իմ բնակարանի համար վարկա վերցրել, տարելա, սարքելա այդ հյուրանոցը, դե ուրեմն այդ հյուրանոցից պետքա վերադառնա այդ վարկը փակվի։ Դրանք լրիվ երևացող գործեր են, դրանք ինչ-որ դրանց լուծումը ստուգելը շատ պարզ է, շատ հասարակ է, որովհետև վարկը, բանկի վարկերը դե մի քանի դեպք կարող լինի այդ կանխիկ ստանալ։ Հիմնականում դրանք փոխանցվում են։ Հիմնականում փոխանցվում են, ինչի համար է փոխանցվել։ Ու այսօրվա դրությամբ այս երրորդ տարին է արդեն մեր Հայաստանում էլեկտրոնային հաշիվ ապրանքագրեր է գրվում, էլեկտրոն հաշիվ ապրանքագրի մեջ գրվում է բեռնատեղափոխման վայրը։ Շատ բաներ կան, որ կարելի է բացել, ստուգել։ Եթե փողը փոխանցել ես արմատուրի համար, արմատուրեն տարել են բեռնատեղափոխման վայրը գրած է հյուրանոցի հասեն, ուրեմն արմատուրեն վարկը գնացել է բանկի բանին, հյուրանոցին։ Մեր հիմնական նպատակը դա է։ Մենք ոչ մի ցանկություն չունենք ինչ-որ մեկից խլել, մենք պահանջում ենք այն ինչ-որ, գիտեք ոնց, 2007 թվից, որ ասում եմ, չէ, պայմանագրեր կային, պայմանագրերի մեջ մեր շենքերը գրված էր առանց ներքին հարդարման աշխատանքների։ Ներքին հարդարման աշխատանքները բավականին թանկ են այսօր։ Այսօր եթե կարկասը սարքվի, շենքի կարկասը սարքվի, դա կազմում է 30%, 40% է մաքսիմում։ Մնացածը մեջի սաղ գործերն են։ Էլեկտրականություն, կանալիզացիա, ածելշնի բավականին թանկ է։ Մենք այդքան փող ենք դրել արդեն այդ շենքի վրա։ Մենք ենք կահավորել, մենք ենք այդ ամեն աշխատանքները արել։ Լևոն Ամիրխանյան ՍՊ-ն մենակ կարկասն է սարքել ու տվել է մեզ։ Սվաղից, ստյաշկայից, պոլերից, պատերը, պատալոկները, էլեկտրականությունը, կանալիզացիան, հա, ինքը տվել է մեզ այդ բանը, կոնդիցիոները։ Բայց դե մոնտաժի բանը դեռ մենք ենք արել։ Մենք ավրել ենք։ Եթե դատարանը որոշի որ դա բանկինն է ու գանձես հանեն, ինչ եք անելու։ Չգիտեմ։ Ես ամեն ինչ էլ պատրաստ եմ։ Ոնց գան ինձ հանեն։ Որտե՞ղ ենք ապրենք։ Ամեն մի հոգի չենք, 200 հոգի մարդ ենք։
Ցանկացած դեպքում Լևոն Համլետ Ամիրխանյանի մահը բավականին շատ խնդիրներ բերեց։ Իրոք բավականին շատ խնդիրներ են առաջացել, որովհետև այսօրվա դրությամբ եթե դաժե բանկը ասի այդ կվարտիրն տալիս են ինձ, ես արդեն այդտեղ վաճառքը ինքը իրավունք չունի պրոստը տա, հենց վերցնի տա ինձ։ Ինքը պետք է ինձ վաճառի։ Վաճառքի դեպքում ահա է առաջանում։ Դա մոտ 20%, վաճառքի դեպքում օրենքով սահմանված կարգով սննդի կառավարիչը մինչև 10% դե բան ունի, շկալա ունի, 3-ից մինչև 10% իրակամիսյան վճարն է։ Եթե ինքը ամեն բնակարանը հաշվի առանձին բնակարան, մոտ 10% կտանք։ Եթե սաղ բնակարանները հաշվի մի թվով, որ մեծ թիվը արդեն թիվը նվազի, նոր կլինի 3-4%։ Հենց որ ցանկացած դեպքում մենք արդեն դաժե եթե դատարան ասի բնակարան ձերն է, արդեն 25% պետք է տան։ Դուք նստել եք, փորձել եք խոսալ բանկերի հետ ինչ-որ քննարկել։ Դե մենք բանկերի հետ իրավունք չունենք խոսալ։ Երկու կողմային հասկանում եք, մինչև այդ հանձնաժողովը չլինի, որ կառավարության կամքը չլինի, որ նստեք իրար կողք կառավարության ներկայացուցիչներ, որովհետև այսօրվա դրությամբ մի անգամ այդպես բան ասեց կառավարության անդամ ներկայացուցիչը, որ դուք գնացել եք մասնավոր ֆիրմայի հետ պայմանագիր եք կապել, այսօր եկել եք, ուզում եք մենք ձեր հարցերը լուծենք, մենք չենք ուզում մեր հարցերը լուծենք, բայց դե մենք էլ չենք կարող, եթե մասնավոր ֆիրմայի հետ ենք կապել, այդքան մասնավոր ֆիրմայի հետ նակուլակախ ինչ որ մի հարցեր լուծենք։ Օրենք կա, օրենք ամեն ինչը, եթե բավականին խճճված դեպք կա, հանձնաժողով ստեղծվենք, կառավարության ներկայությունը, որ հրամայի, որ մեզ ցույց տան թղթերը։ Այսօրվա դրությամբ բանկը մեզ, որ ասենք պայմանագիրը տուր, կոմերցիոն տայմը։ Ինքը ասում է դու ով ես։ Ինքը բանկը որպես Մանվել Մելքոնյան չի ճանաչում։ Իմ բնակարանը ոչ թե Մանվել Մելքոնյանի բնակարանն է դրած գրավ, դրած է Լևոն Ամիրխանյանի սեփականությունը որպես գրավա դրած։ Ինքը ինձ այդ թուղթը չի տա։ Եթե միջև պետության կողմից կոմիսիա հանձնաժողով չստեղծվի։ Այսինքն դուք սպասում եք կառավարության քայլին։ Այո, որտեղ ինքը խոսք է տվել, կառավարությունը խոսք է տվել, որ ինքը կօժանդակի այս հարցի լուծմանը։ Առանց կառավարության օժանդակման ոչ մի բան չի ստացվում։ Ու բացի այդ էլ կտես կառավարությունը հենց մահից հետո սաղ բանկերը սկսեցին թղթեր են կպցնում դռների վրա, որ ազատ եք բնակարանները, մենք վաճառում ենք այսին։ Կա երբ որ դիմեցին կառավարության, այդ բանը ամեն ինչը վերացավ։ Բացի զարգացման բանկից ասեցին։ Մենակ զարգացման բանկն է, որ հəl մինչև 3 էլ մարդ ուղարկում, թե ազատ եք բնակարանները։ Չի սպասում դատանի որոշմանը, որ էլի անօրինական բան է։ Համբերություն ձեզ։ Շնորհակալություն։ Սելերստատողներ, մենք ունենք լավ նախադեպ, երբ որ տոնուսի պարագայում մեր կառավարությունը կարողացավ խառնվել եւ բնակիչները չարչարանքներից ազատվեցին, որովհետեւ թող ամեն մարդ պատկերացնի իր վրա, դա շատ մեծ ներվ է, շատ մեծ վիրավորանք է, երբ որ քեզ քո տունը դու վճարում ես եւ ինչ որ մի պատճառով ասում են, որ դա այլևս քո տունը չի։ Հուսանք, որ կառավարությունը նույնպես այստեղ գործուն մասնակցություն կունենա եւ թե բանկերին, թե քաղաքացիների համար այնպիսի լուծում կգտնի, որ մինիմալիզացվեն կորուստներ եւ երկու կողմն էլ կարողանան նորմալ դուրս գալ այս խճճված վատ պատմությունից, կհանդիպենք ցտեսություն։